Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային երազանքների իրականացման մի նվիրյալ էր, սիմվորագրված էր գործին զենքը ձեռքին, իսկ խաղաղության ժամանակ իր ոգևոր ձեռքը մարդկանց ուղղորդում էր ամենամեծ կորուստը մեզ համար, ամենատանկ։ Գագիկը հզոր էր իր էությամբ, ես նույնիսկ հիմա, որ այսքան հուզված եմ, մատ եմ զգում, որ արտասվում եմ, ինքը արտասվել չգիտեր, ինքը կռվել գիտեր, ինքը զենքի հայ էր, և մեր երազանքների իրականացման նվիրյալը, անմնացորդ նվիրյալը, բուծասեր, բուծավար հայրեն ասեր, չգիտեմ, ավելի մեծ կորուստ ես չեմ պատկերացնում իմ կյանքի ընթացքում, հիշատակը վառ լինի իր զինակիցների, իր ընկերների, և ինչու ոչ իր աշակերտների, ուսանողների շրջանում, մենք պահելու ենք դա, քանի Գագիկի տեսակը գոյություն ունի, և Գագիկի ուսանողները կան մեր գործը անմահ է լինելու, և մենք հաղթանակով ենք պսակելու այս դժվարին պահին։